Բարեկամներ, այս ուրբաթ և այս շաբաթ, ապրիլի 22-ին և 23-ին, շտապեք ապահովել ձեր տոմսերը Վահրամ Սահակյանի կատակամարտ տրագիկոմեդիան դիտելու համար։ Տրագիկոմեդիա մեր հայրենիքի օրհասական վիճակի մասին, դավաճանության մասին, մեր մտավորականության ծախվածության մասին, այսօրվա մեր պայքարի մասին, այն ամենի մասին, ինչը հենց հիմա հուզում է պայքարի դուրս եկած իսկական հայ ճարտարապետների միության դահլիճում, ուրբաթ և շաբաթ 19:30-ին, ներկայացմանը մնացել են հաշված օրեր, տոմսերը առկա են միայն առցանց, պատվիրեք հղումով կամ զանգով։ Որպես անհաս հարկի ճամփա, ես իմ ծածկի ծանրեմ։ Կատակամարտ, ներկայացում հենց մեր այսօրվա պայքարի մասին։